Ես չեմ կարող ունենալ այն, ինչ ցանկանում եմ։ Ոչ։ Դու ասել ես այդ մասին արդեն առաջ, ամենասկզբում, եւ ցավոք այնուամենայնիվ ես դա չեմ հասկանում։ Ես մտածում էի, թե դու ասում ես այն մասին, որ ես կարող եմ իմ կյանքում ունենալ ամենը, ինչ ցանկանում եմ։ Ձեր հավատի չափով ձեր մտքերի եւ նման այլ բաներ։ Հիմա կտրվի, թե չի տրվի։ Այդ երկու պնդումները չեն հակասում իրար։ Միթե, իսկ ինձ թվում է, թե անհամատեղելի են դրանք։ Դա հետևանքն է նրա, որ լրիվ չես հասկանում։ Ընդունում եմ, այդ պատճառով էլ քեզ հետ եմ խոսում։ Այդ դեպքում ես բացատրում եմ։ Դու չես կարող ունենալ ամենը, ինչ ցանկանում ես։ Ինչպես առաջին մասում քեզ արդեն ասացի, ցանկության գործողությունը քեզնից վանում է ցանկալին։ Լավ, այդ մասին հնարավոր է դու ասել ես առաջ էլ, բայց արդեն քո հետևից ես չեմ կարողանում հասցնել։ Ես նորից կկրկնեմ, համառոտ ավելի։ Եկ վերադառնանք այն կետին, որը ավելի է քեզ հասկանալի։ Ասա, համաձայն ես, որ միտքը ստեղծում է։ Այո։ Իսկ կարող ես սրտել, որ խոսքն էլ է ստեղծում։ Սրտեցի, ասենք թե։ Գործողությունն էլ ստեղծում է։ Միտքը, խոսքը եւ գործը արարման 3 տարբեր մակարդակներ են։ Դու ըմբռնում ես։ Դեռևս այո։ Լավ է։ Դե ուրեմն, որպես մեր խոսակցության թեմա եկ վերցնենք հիմա հաջողությունը կյանքում։ Ես ցանկանում եմ կյանքում հասնել հաջողության։ Ասա, այս միտքը ծագում է քեզ մոտ։ Երբեմն այո։ Իսկ պատահում է, որ երբեմն այս միտքն էլ ունենաս։ Ես ցանկանում եմ ավելի շատ փող։ Այո։ Այդ դեպքում ոչ հաջողություն կունենաս, ոչ ինչու չեմ ունենա։ Որովհետև տիեզերքի միակ ընտրությունն է քո մասին քո մտքի ուղիղ արտահայտումը։ Ստեղծագործող ուժը նման է շշի միջի ջինին, քո խոսքերը նրա համար հրամանն են առաջին։ Իսկ քո միտքն է ես ցանկանում եմ հաջողություն ունենալ կյանքում։ Դե ուրեմն ինչու ես չունեմ հաջողություն։ Չէ որ ես ասացի, որ հրաման են խոսքերդ։ Հիշեր, քո առաջին խոսքերն էին. հաջողություն եմ ցանկանում ես։ Դե տիեզերքն էլ ասում է. լավ, դու ցանկանում ես։ Ես դեռ համոզված չեմ, թե ըմբռնում եմ իմաստը։ Ես բառը գործի է գցում մեխանիզմն արարման։ Ես եմ, այս բառերը հզոր են անսահման։ Համայն տիեզերքի համար դրանք հաստատումներ են, նաև լուրջ պնդումներ են, կարևոր հրամաններ են։ Հենց որ ասացիր ես, գործի ես գցում ես եմ-ը։ Եվ ինչ միտք էլ որ հետևի քո արտահայտած բառին, այն ձգտում է արտահայտել իրեն ֆիզիկական իրականության մեջ, ձգտում է համապատասխանել երկրի ֆիզիկական մակարդակին։ Եվ եթե եսին ավելացնենք քո ցանկանում եմ հաջողությունը, կստացվես դու, ում հաջողություն չի հերիքում կյանքում։ Եթե ուրեմն ավելացնենք քո ես ցանկանում եմ փոխը, կստացվես դու, ում կյանքում փող չի հերիքում։ Ուրիշ ոչինչ դրանից էլ չի կարող ստացվել, քանզի մտքերն ու խոսքերը իրականություն են ստեղծում։ Եվ գործողություններն էլ, եթե քո գործողությունները խոսում են այն մասին, որ քեզ հաջողություն չի հերիքում, ուրեմն քո մտքերը, խոսքերն ու գործողությունները աստիճանաբար սկսում են հարմարվել հենց դրան, եւ քո կյանքի փորձում ֆիզիկական երկրի վրա դու անպայման ձեռք կբերես այդ փորձն անբավարարության։ Հասկանում ես։ Այո, Աստված իմ, միթե իրոք այդպես է։ Իհարկե, քանզի դու իրոք շատ հզոր արարիչ ես։
Բայց դրա հետ մեկտեղ, եթե քեզ մոտ հանկարծ մի ինչ-որ միտք է հասունացել մեկ անգամվա, ասենք չարության մեջ կամ անտրամադիր, հավանականությունը քիչ է, որ այն կիրականանա։ Այսինքն կարիք չկա անհանգստանալ քո բոլոր գետինը մտնեմների կամ գնա գրողի ծոցերի համար, կամ էլ բազմաթիվ այլ խոսքերի համար, որոնք երբեմն կարող ես ասել կամ հղանալ։ Շնորհակալ եմ քեզ Աստված։ Խնդրեմ։ Բայց եթե դու կրկնում ես քո միտքը կամ քո խոսքը ոչ թե մեկ, ոչ երկու, այլ բազում անգամներ, ունես արդյոք գոնե մի ինչ-որ պատկերացում, թե դրա ստեղծարար ուժը ինչի կարող է հասնել։ Միտքը կամ խոսքը արտահայտվելով անգամներ, հենց այդպիսին էլ դառնում են արտահայտված, այսինքն արտամղված, արտաիրականացված, նրանք դառնում են քո իրականությունը ֆիզիկական։ Ինչպիսի դժբախտություն։ Քեզ համար դա հաճախ հենց դժբախտություն էլ կա։ Դու սիրում ես դրամա, սիրում ես խնդիրներ, եւ այդպես կշարունակվի մինչև այնքան ժամանակ, քանի դեռ այդ ամենը քեզ չի զզվեցրել։ Կգա մի պահ, երբ քեզ էլ դուր չի գա դրաման, ինչպես նաև կդադարի դուր գալ այն սյուժեն, որում մինչև օրս ապրում էիր, եւ դա կլինի այն օրը, երբ դու իրոք որոշես քո այդ սյուժեն փոխել։ Շատերը չգիտեն այդ, բայց դու արդեն գիտես։ Եթե ցանկանում ես փոխել քո իրականությունը, նրա մասին դադարիր մտածել առաջվա պես, ձևակերպիր նոր միտք, դու այդ կարող ես։ Տես հիմա դու մտածում ես, ես հաջողություն եմ ցանկանում, վերջ տուր, դա անիմաստ է։ Մտածիր, ես հաջողակ եմ։ Բայց ես կխաբեի ինքս ինձ, եթե այդպես անեի։ Գիտակցությունս կապստամբեր, ինչ անհեթեթություն ես դուրս տալիս։ Այդ դեպքում ձևակերպիր միտք, որը կարող ես ընդունել։ Շուտով հաջողությունը կգա դեպի ինձ, այսպես կարող ես սահմանել։ Կամ ամեն ինչ իմ կյանքում ինձ դեպի հաջողություն է տանում։ Այդ խորամանկ քայլն ընկած է հաստատումների նորատեսական պրակտիկայի հիմքում։ Հաստատումները չեն աշխատում, եթե ուղղակի հայտարարում ես այն մասին, թե ինչի կցանկանայիր դու հասնել։ Նրանք աշխատում են միայն այն դեպքում, երբ դու հայտարարում ես այն մասին, ինչ արդեն ձեռք ես բերել։ Եվ լավագույն, այսպես կոչված աֆիրմացիան, հաստատումը, երախտագիտության և շնորհակալության բարձրագույն հայտարարումն է։ Շնորհակալ եմ Աստված քեզ այն բանի համար, որ իմ կյանքում դու ինձ հաջողություն ես տալիս։ Այդ գաղափարը, այդ միտքն ասված և արարքների մեջ կերպարանավորված, պատկերացրու, որ զարմանալի արդյունքների է գալիս, երբ գալիս է այն իրոք ճշմարիտ գիտելիքից, ոչ թե ինչ-որ արդյունքի հասնելու ցանկությունից, այլ այն բանից, որ դու վստահորեն գիտակցում ես, որ ապրած փորձիդ արդյունքներն արդեն իսկ նվաճել ես։ Մտքի այդպիսի պարզությունն առանձնահատուկ էր Հիսուսին։ Նախքան որևէ հրաշքը գործելը նա շնորհակալություն էր հայտնում ինձ այն բանի համար, որ հրաշքը արդեն իսկ կատարվել է։ Երբեք նրա մտքով չի անցել շնորհակալություն չհայտնել, որովհետև նա երբեք պահ անգամ չի կասկածել, որ այն, ինչի մասին նա վստահորեն հայտարարել է, ինչ պատճառներով կարող է չկատարվել։ Այդպիսի միտք երբեք նրա գլուխը չի եկել։ Նա այնքան համոզված էր, թե ով է ինքն իրականում, թե անձամբ և թե ինձ հետ իր հարաբերություններում, որ արտացոլում էին նրա այդ մեծ իմացությունը, իր յուրաքանչյուր միտքը, խոսքը և գործողությունը, ինչպես քո մտքերը, խոսքերը, գործերը արտացոլում են քոնը։ Եթե հիմա քո կյանքում կա մի ինչ-որ բան, ինչը կցանկանայիր ենթարկել փորձության, ոչ թե ցանկացիր դա, ընտրիր դա։ Դու փորձում ես հաջողությունը քո կենսական գործերում, ընտրիր դա։ Ապրում ես հարստանալու փորձը քո կյանքում, լավ, ուրեմն ընտրիր դա։ Ոչ թե ցանկացիր դա, ընտրիր դա,
ոչ թե կես ուժով, իսկականից, ամբողջությամբ։ Հուսով եմ հիմա դու ինձ հասկացար։ Բայց մի զարմացիր զարգացման քո մակարդակի մի գալիք պահի, երբ հաջողությունը կյանքում քեզ այլևս չի հետաքրքրի։